Գիտեք, յուրաքանչյուր երկրում ներդրում կատարելու համար պետք է լինի նախ համապատասխան գործարար միջավայր։ Ես կարծում եմ, որ այսօր մեր իրականության մեջ այս մթնոլորտը, գործարարների, նոր գործարարների մուտքը, հա, նրանք տեսնում են, չէ՞, որ օրինակ ինչ խնդիրներ եղան տարբեր օտարերկրյա ներդրումով ընկերությունների հետ, UKJD-ի հետ, Violager-ի հետ, հանքարդյունաբերության ոլորտի կազմակերպությունների հետ, ես չեմ գնահատում դրանք ճիշտ են, թե սխալ են, այս ամեն ինչը բերում է մի միջավայրի, երբ որ մարդը ներդրում կատարելուց առաջ մի քանի անգամ պետք է մտածի։ Իսկ ինչ վերաբերում է Հայաստանում ներդրումներ իրականացնելուն, բնականաբար դրա անհրաժեշտությունը կա, բավականին մեծ պոտենցիալ կա և տեղ կա, պետք է միջավայրը համապատասխանի։ Եթե թույլ տաք, մի դիտարկում անեմ եւս։ Եթե մենք դիտարկում ենք զուտ-ցուցանիշների տեսանկյունից, 2019 թվականի առաջին կիսամյակում շուրջ 16%-ով նվազել են ներդրում օտարերկրյա ուղղակի ներդրումները, եւ փորձը ցույց է տալիս, որ ի թիվս այլ գործոնների, որոնք ներդրումային միջավայրն են ձևավորում, ներդրողների մոտ շատ կարեւոր է կայուն եւ կանխատեսելի իրավական եւ տնտեսական միջավայրը։ Այսինքն, եթե այլ հավասար պայմանների դեպքում մենք մի նժարի դնում ենք ցածր հարկային տոկոսադրույթ և մյուսին ներդրողների անձեռ նմխելիությունը և կայուն և կանխատեսելի միջավայրը, միշտ կայուն և կանխատեսելի միջավայրը առավել գերակա է լինում։ Այս առումով նաև խոշոր ներդրումային ծրագրի կասեցումը ևս որոշակի առումով ներդրողների մոտ բացասական սպասումներ է ձևավորել։ Կարծում եմ, սրանք են գործոններ են, որոնք ազդել են առաջին կիսամյակում շուրջ 16% օտարերկրյա ուղղակի ներդրումների նվազման վրա։ Նաև ցանկանում եմ ստեղ շեշտել մի կարևոր գործոն, ամբողջ աշխարհում վերաներդրված եկամուտները հանդիսանում են օտարերկրյա ուղղակի ներդրումների կարևոր բաղադրիչ։ Սա նշանակում է, որ օտարերկրյա կապիտալով ընկերությունը կամ ընկերությունները, որոնք Հայաստանի Հանրապետությունում գործունեություն են իրականացնում, ցանկանում են իրենց ստացված եկամուտները վերաներդնել նորից ՀՀ տնտեսության մեջ։ Եվ եթե մենք նայենք 2019 թվականի եւս առաջին կիսամյակի ցուցանիշները, մենք կտեսնենք, որ ստեղ նույնպես ունենք խնդիր, որ 77%-ով շուրջ վերաներդրված եկամուտները Հայաստանի Հանրապետությունում նվազել են, որը ևս մտածելու տեղիք է տալիս։